որ ասում են, որ այդքսի տալը, բայց դե իրոք տենց է, հրահանգ է ուղարկված, ինքը իմ տղայի վրա ատամ ունի, այ ով վարչապետը, ով եք ուզում հարցնեք, վարչապետը։ Ինչու՞։ Որովհետև Արսենը միշտ խոսել է, իրան դուր չի գալի, իրան դեմ են խոսում, իրան դեմ են խոսացել, անձամբ ինձ մենք հրավիրված ենք եղել, ես անցած անգամ էլ մի անգամ եղել եմ, 2 տարի առաջ ասել եմ այդ մասին, ընդունարանում ինձ ասում է, պետք է տղից վրեն գործ հարուցեն, որ խելքը գլուխը գա։ Վարչապետ, հա, վարչապետ չեղածը։ Այ դա է ասել ինձ, ասում եմ, դու իմ նման ծնողին, որ երկու կորուստ ունեմ, դու այդ ձևի բան ես ասում, չէ, անհարմար չի, ու այդպես վիճել եմ, դուրս եմ եկել իրա ընդունարանից։ Ու մինչև հիմա իրա ծրագիրը չի կարում իրականացնի։ Արսենի հետևից ընկած 3 տարի քաշքշեց դատարաններն ու քննչականները։ Արդարացվեցի մեր երեխեն, ոչ մի բան էլ չէր արել։